Ես գիտեք ինչ եմ ուզում ասել, թող աստված պահի պահպանի, օգնական լինի մեր այսօրվա նախագահին և մնացած ղեկավարներին, խղճերը չկորցնեն, բոլոր ինձանից սկսած, բոլորից վերջացրած, եթե ես դրանց մեջ կամ իհարկե։ Հասկանալի է, խղճերը չկորցնենք, սիրենք մեր երկիրը, մեր ժողովրդին և ահեղ Դադաստանին, մտածենք, որ պատասխան բերի տանք, ուրիշ ոչ մի բան։